Բարի, բարի օր, հարազատներս։ Լավ եք, ասեք, որ լավ եք։ Ասեք, որ լավ եք, ասեք, որ առողջ եք, ասեք, որ հաջողակ եք, հարուստ եք։ Ոնց ասում եք, տենց լինում է։ Հրաշքներս։ Իսկ դուք ճիշտ հասկացաք, ես Վրաստան եմ եկել։ Այն օրը, որ ամուսնուս ասում էի, ինձ մի լավ տեղ տար, չեմ ուզում եփեմ, թափեմ, ուզում եմ հանգստանամ, ուրախանամ, իմ ամուսինը ինձ Վրաստան ա բերել։ Նայեք, ինչ սիրուն տեղ եմ հիմա։ Ինչ շատ կարևոր բան եմ ուզում ասեմ իմ աղջիկներին, նամակներին պատասխանեմ, ես չեմ կարա, մինչև ձեզ չպատասխանեմ, չեմ կարա հանգիստ ապրեմ։ Բոլորը ասում են ռեալիզացվեք, բոլորը ասում են հասեք ձեր նպատակին, բոլորը ասում են սենց արեք, նենց արեք, հարստանալու համար, էս կուտակեք, դիսցիպլինա եւ այլը, եւ այլը։ Հրաշքներս, իսկ ոչ ոք ձեզ չի ասում, բայց ես կասեմ։ Մարդ պետք է ապրի տենց, ոնց ուզում է։ Մեկի համար կարևոր է բարձունքների հասնի, մյուսի համար կարևոր է նպատակներին հասնի եւ այլն։ Իսկ մարդ կա, իր համար շատ կարևոր է ուղղակի պարկի բազմոցին ու սերիալներ նայի։ Ու այդ մարդը այդ տենց էլ պիտի ապրի։ Ամեն մեկը ունի իր երազանքները, իր նպատակները։ Եվ դուք էլ նստեք ու մտածեք, ինչ ես ուզում անես։ Մի նայի մարդիկ ինչ են անում, մի նայի աշխարհը ուր է գնում։ Լսի քո սիրտն ու հոգին, ոնց ուզում ես, տենց ապրի։ Միգուցե դու պարզապես ուզում ես պառկես եւ նայես սերիալ ու արա տենց, սիրուն քո կյանքը զարդարի։ Դա է կարևորը, որ դուք հասկանաք, ինչ եք ուզում եւ ձեր ուզած ձևով ապրեք։ Ուրիշների ստանդարտներին չհետևեք։ Ամեն մարդու համար նորմալ է նա, ինչ ինքը ուզում ու ցանկանում։